Այսօր մարդիկ կան, ասում են, վայ, այդ ինչ թեմա են բերել, այս ինչ դավաճանական դավադրություն է, այս որտեղից այս թեման ծագեց, այս թեման բանակցությունների սեղանին դրվել է 98-99 թվականներին։ Եվ բացի այդ, հետագա բանակցային գործընթացի փաթեթի մեջ ուղղակի հիշատակում դրա մասին չի եղել, բայց բանակցային փաթեթում եղել է հետևյալը, որ Ղարաբաղի պահով թուղթը ստորագրելուց հետո Հայաստանի և Ադրբեջանի միջկառավարական խորհրդի միջկառավարական բանակցություններ են տեղի ունենում, որտեղ այդ հարցերը պետք է քննարկվեն։ Հիմա ամենակարևորը, այս թեման միշտ եղել է բանակցությունների օրակարգում, միշտ եղել է, և այդ թեման Ադրբեջանը ժամանակ առ ժամանակ առաջ է քաշում։ Հիմա որն է մեր պատկերացումը, ինչ պետք է անենք։ Մենք կարծում ենք, որ հետևյալն է, կա անկլավների ընդհանուր տրամաբանություն և անկլավների հետ կապված հարցերի միջազգային իրավունքով և պրակտիկայով սահմանված լուծման ձևեր կա, որ այն իրավիճակը որ կա, որ արձանագրված է, այդ իրավիճակը ուղղակի թողում են, ինչի, որովհետև մենք էլ անկլավ ունենք, մենք էլ արձվաշեն ունենք Ադրբեջանի տիրապետության տակ, և մեր տրամաբանությունն է նա, որ այդ անկլավը պետք է փոխանակվի անկլավի հետ, և այն ինչ որ իրանց հսկողության տակ է, մնա իրանց հսկողության տակ, այն ինչ մեր հսկողության տակ է, մնա մեր հսկողության տակ։